Թե Տավուշում հայ-ադրբեջանական սահմանի 12 կիլոմետրը հստակեցնելուց հետո որը կլինի սահմանազատման հաջորդ հասցեն, դեռ չեն որոշել այդ հարցերով զբաղվող հանձնաժողովները, թեև 3 օր առաջ հանդիպել են։ Դեռ որոշում չկա։ Այդ օրը Հայաստանն ու Ադրբեջանը իրար են փոխանցել սահմանազատման կանոնակարգերը վավերացնելու մասին իրենց ծանուցագրերը, իրավական ուշ տալով սահմանազատման աշխատանքների կանոնակարգին։ Այդ թղթի առկայությունը մեծագույն հաղթանակ է։ Առաջին անգամ Հայաստանի ու Ադրբեջանի միջև միջպետական փաստաթուղթ է համաձայնեցվել, ընդգծում է Սիմոնյանը, լայն ժպիտով հույս հայտնելով, որ ամեն կիլոմետրի հստակեցմամբ խաղաղությունը մոտենում է։ 12 կիլոմետր, 50 կիլոմետր, 100 կիլոմետր, այդ վերարտադրումը մեր սահմանի, պետք է ասեմ, որ մեր պատմության մեջ կարևորագույն հարցը, որը որ լուծենք, պետք է ինձ թվում է շատ բոլորս գողություն։ Սիմոնյանն էլ է պնդում, որ հանձնաժողովները դեռ չեն պայմանավորվել, թե սահմանազատվող հաջորդ հատվածը որն է լինելու։ Չի բացառում, որ Ադրբեջանի օկուպացրած հատվածներից որևէ մեկը կարող է լինել։ Կարելի է շարունակել դեպի հյուսիս, կարելի է շարունակել դեպի հարավ, կարելի է ընդհանրապես օրինակ Սյունիքից սկսել կամ ինչ-որ մի մասից սկսել, որ օրինակ ավելի հստակ է, կամ ինչ-որ մենք այդ մասով ունենք քննարկումներ։ Սահմանազատման հերթականությունը չի հստակեցնում նաև կանոնակարգը, անգամ հստակ չէ, թե ինչ հիմքով, ինչ քարտեզի հիման վրա է սահմանազատումն իրականացվելու, նկատում է ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանը։ Որովհետև նույնիսկ գրված էլ չէ, թե վաղը ինչ սկզբունքով է իրականացվելու սահմանազատումը, հղում է անում Ալմատայի դեկլարացիայի վրա, որտեղ ընդհանրապես քարտեզներ չկան հիշատակված, որտեղ նախկին սովետական միութենական հանրապետությունների վարչական սահման եզրույթը անգամ օգտագործված չի։ Ըստ կանոնակարգի սահմանի որոշ հատվածներ հնարավոր է օպտիմալացվեն, դրա հետևանքով տարածքային փոփոխություններ են լինելու, ինչը ըստ Խաչատրյանի միայն ժողովրդի համաձայնությամբ կարող է տեղի ունենալ։ Հանրակրթվեով օպտիմալացումը կարող է բերել սահմանի փոփոխության և հետևաբար տարածքի փոփոխության։ Դա չպետք է վավերացվի Հայաստանի ժողովրդի կողմից։ Այսինքն մենք բազմաթիվ դրվագներով էինք դեմ այդ թղթին։ Կանոնակարգը Հայաստանում և Ադրբեջանում պետք է միաժամանակ ներպետական գործընթացներ անցներ, թեև Ալիևը անսպասելի որոշեց արագ ստորագրել փաստաթուղթը, բայց Ադրբեջանում ներպետական այլ վավերացումների մասին այդպես էլ որևէ տեղեկություն չհայտնվեց, այնինչ Հայաստանում կառավարություն, սահմանադրական դատարան ու ազգային ժողով մտավ կանոնակարգը։ Դա Ադրբեջանի շահերից բխող փաստաթուղթը։ Ադրբեջանի շահերից բխող փաստաթուղթը դրամայել Ադրբեջանը ստորագրել է։ Հիմա հարց երևի ավելի ճիշտ կնարցնի, իսկ ինչու Փաշինյանը ափալ-թափալ վազեց եւ վավերացնել տվեց մի փաստաթուղթ, որը Ադրբեջանի շահերից է բխում։ Սա էլ մի պատասխան ունի։ Փաշինյանը կարծում է, որ իրանք ինքն կհաջողվեր մինչև COP29-ը մի թուղթ ստորագրել, որի վրա գրված կլիներ խաղաղություն։ Ալիևը Կազանում Փաշինյանի հետ տետատետից հետո ստորագրեց կանոնակարգը, թե ինչ պայմանավորվածություններ են եղել այդ մասով Սիմոնյանը չի բացահայտում, բայց հաստատում է, որ այդ օրը գերիների վերադարձի հարցը քննարկվել է, ինչպես օրեր շարունակ գրում էր մամուլը։ Խաղաղության հաստատում, կոմունիկացիաների բացում եւ գերիների մասով խոսակցություն։ Ազգային ժողովի նախագահը անիմաստ է համարում հայկական կողմի մասնակցությունը Բաքվում COP29-ին, եթե հայ գերիներ չվերադարձվեն։ Ի դեպ, գերիների հարցով էլ հայ-ադրբեջանական հանդիպում է սպասվում, օրեր առաջ այդ մասին ԱԾՏ նորեն ներհայտնել։ Այնուամենայնիվ հավանականությամ պետք է տեղի ունենա COP29-ից առաջ, որին մեկ շաբաթ է մնացել։ Գիլի Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Նորայր Շարբաթյան եւ Նորայր Հակոբյան, Հայլուր։